Վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանն այսօր շիրակցիների հետ հանդիպման ժամանակ վերահաստատեց երեկվա հայտարարությունը, թե պատրաստ է որդուն Աշոտին փոխարինել Ադրբեջանում պահվող բոլոր գերիների հետ։ Երեկ ես հայտարարություն եմ արել եւ այսօր էլ մեր համապատասխան մարմիններին հանձնարարել եմ, որ ադրբեջանական կողմին պաշտոնապես փոխանցեն մեր առաջարկը, որ իմ որդին պատրաստ է պատանդի կարգավիճակով գնալ Բաքու մեր բոլոր գերիների վերադարձի պայմանով։ Բայց ես ուզում եմ, որ մենք ճիշտ հասկանանք, հանկարծ չմտածեք, թե սա միակ ուղությունն է եւ գործիքն է եւ հուսահատ քայլ է մեր գերիների խնդիրը լուծելու համար։ Ազատանուն Փաշինյանն առանձնացավ ու զրուցեց գերեվարված մի քանի պահեստազորայինների ընտանիքների հետ։ Պատերազմից հետո Խծաբերդ ու Հինթաղերից գերեվարվածները Շիրակի մարզի տարբեր համայնքներից են։ Բաքուն նրանցից 14-ին մեղադրում է ծանր հոդվածներով բնակչության շրջանում խուճապ տարածելու, սպանություն եւ ահաբեկչություն կատարելու համար։ Գերիների հարազատների հետ զրույցը մի քանի րոպե տևեց։ Նրանք դժգոհ հեռացան եւ չցանկացան որևէ մեկնաբանություն տալ։ Փոխարենը հենց Փաշինյանը խոսեց գերիների վերադարձի շուրջ բանակցությունների ու հարցը քաղաքականացնելու մասին։ Նշենք, որ շատերը նաև հենց Փաշինյանին են մեղադրում հարցը քաղաքականացնելու համար։ Նախ ես ուզում եմ բոլորիցը ներառյալ ներկա մեր գերեվարվածների հարազատներից ներողություն խնդրել, որ միջև այժմ մենք ի վիճակի չենք եղել այդ խնդիրը լուծել։ Ես ուզում եմ ասել, որ ես անձամ ամենօրյա ռեժիմով և նույնիսկ ճանապարհներին այդ թեմայի վրա աշխատում եմ։ Ես ասում եմ, որևէ կասկած չունեմ, որ մենք այդ խնդիրը լուծելու ենք։ Եվ մեր մեջ ասած, այո, չեմ էլ թաքցրել եւ հիմա էլ եմ ասում, որ կան փորձարվում այդ խնդիրը մեր ներքին հարցերի վրա ազդեցություն ունենալու համար օգտագործել։ Պետք չի նաև դա ժխտել։ Բայց մի բանում պետք է համոզված լինեք, որ արվում է առավելագույնը եւ կլինեն կոնկրետ արդյունքներ։ Ես չեմ կասկածում, դա ժամանակի հարց է։ Իշխող քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչապետի թեկնածու սահմանների հետ կապված իրավիճակին էլ անդրադարձավ, նշելով, որ չկա մի երկիր, որ չանցնի սահմանազատման գործընթացով։ Այն անխուսափելի է նաեւ Հայաստանի համար։ Քանի որ Ադրբեջանն ասում է, որ իրենց քարտեզներ ունեն եւ քարտեզներով այդ տեղով անցնում եւ խնդիրը սահմանի գծի ճշգրտման մեջ է, մենք առաջարկում ենք հետեւյալը. երկու կողմն են հայելային ճանաղեղանակով հետ են քաշում զորքերը, սահմանային գծի երկայնքով կանգնում են ռուս սահմանապահները եւ նաեւ ՀՀԿ Մինսկի խմբի համանախագահության ներգրավմամբ մենք սկսում ենք սահմանային գծի ճշգրտման աշխատանքները Սոտք խոզնավար հատվածում։ Փաշինյանն ասում է, որ հենց հավաքվածների շնորհիվ է, որ իրենք կարողացել են պահել իշխանությունը, ու հավելում, ոչ թե իրենց, այլ ժողովրդի իշխանությունը։ Մեզ համար սկզբունքային նշանակություն ունեցող խնդիր է, որ մենք ձեզնից ստացած իշխանությունը մենք ում տանք։ Մենք ասցինք, մենք ժողովրդից ստացած իշխանությունը կարող ենք տալ վերադարձնել միայն ժողովրդին։ Ես խորհրդանական արտահերտ ընտրությունների իմաստը դա է։ Մենք ձեզնից ստացած իշխանությունը վերադարձրել ենք ձեզ, եւ դուք այսօր Հայաստանում բացարձակ իշխանություն եք։ Փաշինյանը նաև խոսեց ծրագրերից, թե ինչ են արել ու ինչ են անելու։ Խոստացավ ճանապարհներ, ջրամբարներ կառուցել, գյուղատնտեսական մի շարք ծրագրեր իրականացնել։ Խոստովանեց, որ իր իշխանության 3 տարիների ընթացքում եղել են բաց թողումներ։ Հիմա ակնկալում է 60% քվես ստանալ, որպեսզի Թավիշը պողպատի վերածի։ Երեք նա մեկ այլ մարզում խոսել էր ընտրություններից հետո քաղաքացիական ու քաղաքական վենդետաների մասին։ Այսօրվա ելույթներում չկար երեկվա ագրեսիվ հռետորաբանությունը, նախկինների մասին վիրավորական արտահայտություններ չհնչեցին։ Շատ կարևոր է, որ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը ընտրությունների արդյունքներով ստանա առնվազն 60% ձայն։ Եվ ես խնդրում եմ հաշվի առնել սա։ Սա կարևոր է ներքաղաքական լիարժեք կայունությունը ապահովելու համար։ Վարչապետի պաշտոնակատարը քաղաքացիական պայմանագիր կուսակցության թիմով մարզի 7 համայնքում եղավ, եղան նաև չնախատեսված կանգ առներ։ Ձեր որոշումը մեզ համար օրենք է։ Ինչ որ դուք կորոշեք, ոնց կորոշեք, անառարկելիորեն մենք դա ի կատարած ենք։
Նախընտրական քարոզարշավի ամփոփիչ հանդիպումը Մարս կենտրոն Գյումրիում է քաղաքի գլխավոր Վարդանանց հրապարակում։